ամեն ինչ որոշում է իշխանությունը։ Եթե իշխանությունը չի ուզում, հա, գումարը չի աշխատում։ Մեր հանրային հեռուստատեսությունը, օրինակ, հենց դա է։ Այսինքն, միամտություն կլինի, չէ, որ եթե հիմա մենք, ասենք, նույն Սամվել Կարապետյանը կամ Սամվել Կարապետյանի մարդիկ ուզենան անպայման հայտնվեն հանրայինում, իրենց ուզած ժամին եւ այլը, դա փողով կարելի է լուծել, չէ։ Եթե քաղաքական թույլտվություն չլինի, որևէ մեկը այնտեղ չի հայտնվի համապատասխան, ասենք, բանում, հա։ Նկատի ունեք, որ Թրամփի աշխատակազմն է հետաքրքրված եղել։ Ես համոզված եմ, այսինքն ոչ թե ես եմ համոզված, դա, այսպես ասենք, բոլոր մարդիկ, ովքեր որ մի քիչ ծանոթ են քաղաքականության հետ, նույն Միացյալ Նահանգների, իրենք շատ լավ հասկանում են, որ միևնույն է, փողը փող է առհասարակ, բայց քաղաքական որոշումը կտրում է փողը, այսպես ասեմ, ցանկացած փողն է կտրում, եթե քաղաքական որոշում չլինի, չի լինի նաև որևէ հարցազրույց,